Հետաքրքիր է, չէ՞։ Մի քիչ էլ համբերությունը չարաշահենք։ Սիրելի հայրենակիցներ, ուժեղ Հայաստանին առաջին հերթին պետք է ուժեղ առաջնորդություն։ Նոր առաջնորդ կառավարչի հմտություններով, նոր, բայց մեծ փորձ ունեցող առաջնորդ։ Մեր առաջնորդը ծնվել է Հայաստանում, մեծացել է գյուղում, ուսուցիչների ընտանիքում։ Նա գալիս է ժողովրդից, կյանքում ու բիզնեսում հաջողության հասնելուց հետո երբեք չի մոռացել որտեղից է եկել։ Նա ունի լավագույն միջազգային կապերը Հայաստանի համար եւ դրանք կօգտագործի իշահ մեր երկրի։ Նա դա ապացուցել է գործով եւ ոչ թե խոսքով։ Նա աջակցել է հիվանդանոցների, կրթական հաստատությունների երկարացումը, մանկապարտեզների կառուցման, մշակույթի զարգացման, աշխատատեղերի ստեղծման ծրագրի եւ օգնել բազմաթիվ ընտանիքների։ Այսօր մենք ներկայացնում ենք նոր այլընտրանք տնտեսության մեջ, այլընտրանք անվտանգության մեջ, այլընտրանք ուժեղ խաղաղության համար, այլընտրանք հայ ժողովրդի հույսի համար։ Իսկ հիմա օրվա սպասված լուրին անցնեմ։ Ով է լինելու մեր վարչապետի թեկնածուն։ Մեր կուսակցության վարչապետի թեկնածուն պարոն Կարապետյան, Սամվել Կարապետյան։ Պատմեմ ինչպես է դա լինել, ժողովուրդ ջան, պատմեմ, ուրեմն մեր սահմանադրությունը ունի 148 հոդված, ինչ է ասում 148 հոդվածը, նա սահմանում է, թե ով պետք է լինի մեր երկրի վարչապետը, իսկ ինչպես է փոփոխվում, որոշվում 148 հոդվածը, փոփոխվում է ազգային ժողովով, ազգային ժողովի քվեարկությամբ եւ ոչ թե սահմանադրական բարեփոխումներով։ Իսկ ինչ ընտրություն է լինելու հունիսի 7-ին։ Որպեսզի վստահ լինեք սահմանադրականության, օրինականության մեջ մեր առաջարկի, կուզենայի, խնդրեի, լսեք Հայաստանում հայտնի սահմանադրագետների կարծիքը այս որոշման հետ կապված։ Խնդրեմ։ Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ նախատեսված են փոփոխությունների 3